Այսօր առավոտյան ժամը 7:10-ին ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկարությամբ։ Արցախի ուղղությամբ սկսվել է օդային և հրթիռային հարձակում։ Ադրբեջանական զորքերի մի քանի ուղղությամբ հարձակումները հետ են մղվել։ Հակառակորդը կրել է մարդկային և տեխնիկայի կորուստներ։ Հայկական կողմը խոցել է հակառակորդի 2 ուղղաթիռ և 3 անօդաչու թռչող սարք։ Մարտերը շարունակվում են։ Ինչն է աշխարհում ավելի կարևոր, եթե ոչ կյանքը, սեփական կյանքդ։ Մենք բոլորս էլ ապրում ենք պայքարելով, մարտի մեջ մտնելով ամեն ինչի հետ, ինչը կարող է խոչընդոտել մեր կյանքին։ Մենք դիմադրում ենք բոլոր դժվարություններին, ոչնչացնում այն ամենը, ինչը մեզ կարող է վտանգել կամ էլ խլել մեր կյանքից րոպեներ, կամ ավելի վատ, խլել մեր կյանքը լիովին։ Ու հիմա այնտեղ սահմանին, ուր վխտում է թշնամու հոտը, կանգնած է մեզանից մեկը, կատարյալ իր հագուստով, հպարտ հայացքով, ձիգ ու հային վայել կեցվածքով։ Մեր մի մասնիկն է հիմա կանգնած թշնամու դիպուկահարի ձգանի առջև։ Չկա օրինակցական ոչ մի կապ, բայց կա մի բառ, որը կապում է մեզ կյանք։ Զինվորը, որ գիտակցում է այն, թե ինքը կարող է վարկյան նրանց կորցնել իրեն, կամ էլ զինակցին, չի դողում, որովհետև այդ պահին նա վախին տրվելու ժամանակ չունի։ Սեփական կյանքն է իր աչքերում, մոր աչքերն են իր աչքերում, արցունքով հեղեղված, կարոտն է նրա աչքերում, ընտանիքի ուրախ առիթներն ու հոր բարկությունն է նրա աչքերում։ Տան խոնավ պատերի ներսում բուրող թարմ հացի հոտն է նրան կանչում, ու նա պարտավոր է վերադառնալ։ Նա խոստացել է։ Ու գիտեք, ես կասեմ, մենք բոլորս մեզ ենք փրկում ամեն գնով։ Մենք մեր կյանքն ենք կարևորում, մենք մեր մարմինն ու արյունն ենք պաշտպանում ու կռվում ենք հանուն մեզ։ Ու եթե անգամ հիմա մեր ականջներին թնդանոթների, պայթյունների ու կրակոցների ձայներ չեն լսվում, մենք առավել քան պարտավոր ենք հոգով զինվոր լինել։ Կռիվներում ընկան նրանք, ամեն մեկը մի տան ճրակ, ամեն մեկը մի մոր որդի, ամեն մեկը մի աղջկա երազանքը անապական, կնոջ սերը հոր ապագան, ամեն մեկը անգիր մի վեպ, ամեն մեկը անգին մի կյանք, ամեն մեկը ընկան այլ կերպ, մեր ջրի մեջ, մեր թողի տակ, մեկը սրով 10 հերով, մեկը արդեն հայտնի հերոս, 10 հերոս դեռ չդարձած,
Մեկը իր մոր արցունքներով թաց նամակը դեռ չընթերցած, 10 նամակ սպասելիս, կարոտելիս, երազելիս, բայց զոհի պես չընկան նրանք, ընկան նրանք իբրև մարդիկ, ընկան նրանք իբրև մարդիկ, որ սովոր են մահը վանել իրենց կյանքով, հանուն կյանքի, որ սովոր են զրկանք տանել ընդդեմ ցավի ու զրկանքի, որ պատրաստ են հանուն սիրո, սիրուց առնել ատելու թափ, և անպարտ են ատելությամբ, որ հզոր են հենց այդ սիրով, զոհի նման չընկան նրանք, ընկան նրանք իբրև մարդիկ, որ փուլ չգա էլ ապագան, խաղաղ մնա ամեն երթիկ, և ծխանի ծուխը բարակ, վեր բարձրանա, պրակ, պրակ, քամուց թերթվի լուրջ երկնքում, որ էլ ոչ մի ընտանիքում, անտերացած ոչ մի աթոռ, չաղաղակի դատարկությամբ, թեյի ժամին, ճաշի ժամին, որ արկերի դղրդոցին ու հրդեհի ահեղ բոցին փոխարինեն արծաթ բայի զրնգոցը երկնքի տակ և կարոտի շշուկը տակ։ Նրանք ընկան կռիվներում, բայց ապրում է հոգին նրանց ապրողների հոգիներում, չի մեղմացել ցավը կրած, ատելությունը փրփրած, և հաղթության տենչը խորին, ի գիտություն այն բոլորին, որ նայում են շիրիմին նրանց, միայն իբրև մի բլուրի, որ հարթվում է կամաց, անմիտի պես մոռանալով, ապրողները իրենց ուժով ու զենքով են անպարտելի, ընկածները իրենց հուշով, վրեժով են սարսափելի։ Ah.
Համայնքապետ, խիզախ մարտիկների հերոս ծնողներ և պատվարժան հյուրեր, սիրելի համագյուղացիներ, այսօր 2021 թվականի մայիսի 30-ն է, արևաշող գարնանայի մի օր, որն այլևս ոչ սովորական Մարտիրոս գյուղի համար, այլ նշանակալից, խորհրդավոր ու նաև պատմական, քանի որ այսօր հիշատակման և ոգեկոչման ձոն է հայ ազգի նվիրյալներ, մեր համագյուղացիներ, Արման Միրաբի Մարգարյանին և Հայկ Արմանի Մկրտչյանին։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմուն ընկան հերոս տղերք, ընկան հազարավոր լույսեր։ Նրանք սովորական զոհեր կամ ննջեցյալներ չեն, այլ նահատակներ, որոնց հիշատակի առջև պետք է խոնարհվեն ոչ միայն մեր ժամանակակիցները, այլև գալիք սերունդները։ Նրանց անունները պետք է փոխանցեն գալիքին, որպեսզի մեր հաջորդները հոգու կրակն առնեն նրանց շիրիմներից, նրանց հիշատակից և հերոսական կերպարից։ Հարգելի ներկաներ, եկեք մեկ րոպե լռությամբ հարգենք Արցախյան երկրորդ գոյամարտում ընկած մեր հերոս նահատակների հիշատակը։ Շնորհակալություն։ Հայ մարդ, լուսավորյալ գաղափարների հետևորդ, պատվարժան և հայրենասեր մարտիրոսի Նայիրի Մազմանի Մելքոնյանն իր ընտանիքի հետ միասին, իր իսկ սեփական նախաձեռնությամբ և անմիջական հովանավորությամբ կառուցել է հուշարձան խաչքար ի հիշատակ պատերազմում զոհված մեր անմահ զինվորներին։ Հուշարձան խաչքարը օրհնելու համար հրավիրում ենք Վայքի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Սեփուխ քահանա Հարությունյանին։ Ամեն ինչից առաջ, ինչպես մեր Տերն էր ասում, ամեն ինչից առաջ աղոթ կանենք։ Աղոթ կանենք և Աստծուց խնդրենք օրհնություն և ողորմություն մեր ժողովրդին, մեր ազգին և ամենակարևորը սեր, որովհետև եթե սեր չեղավ, մեր Տերն ասում է, որտեղ որ սեր չկա, այնտեղ պառակտում է, իսկ որտեղ պառակտում, այնտեղ բաժանում և ավեր։ Եկեք աղոթքով սկսենք իրար հետ միասին Տիրոջից հացելով օրհնություն։ Միասին աղոթենք. Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ եղեցի անուն քո, եկեցե արքայություն քո, եղեցին կամ քո, որպես հերկինս և հերկրի, ցած մեր հանապազորդ դուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոս պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարե,
Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն եւ եւս խաղաղությանս Տեր աղաչեցուկ ընկալկեցո եւ ողորմյա Տեր ողորմյա Տեր ողորմյա Տեր ողորմյա Քրիստոս Աստված մեր որ յետուր նշան հաղթության զառաջ ընտրյալ պատվական խաչ քո տարածմամբ Աստվածային արարչագործ ձեռած քո ցիվերասորի նշանի եւ հեղմամը Մարիան քո յետիր սահման Աստվածային իշխանությանդ եւ փառավորություն մեզ երկնավորած եւ երկրավորած օրտնյա Տեր եւ այժմ քեզ ընծայալ նշանը զայս տերունական օրհնությամբ եղելով խորհուրդ շնորհած քո ցիվերասորա դուրս ամեզ իբրև զեն Աստվածային զինվորությանս մերով եւ ի ձեռն սորի նշանից խաչին օրնեսեն քեզ ամենայն ծագս երկրի քանզի սայեղիցի մեջ ճանապարհ կենաց եւ ճրակ լուսով գավազան զորության եւ նշան հաղթության ի պարտություն դիված են գնդի ամեն ամեն ալելույա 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 օրնեսի եւ նախախնամյալ պահեսի գագաթս սուրբ նշանիս Սուրբ խաչիվս և սուրբ ավետարանաս և ավուրա շնորհիվ անվամ օր և որդվո և հոգվույն սրբո այժմ միշտ և ավիտյանց ավիտենից ամեն ալելույա ալելույա Եվ նախախնամյալ պահեսի ըս հիմն սուրբ նշանից սուրբ խաչից և սուրբ ավետարանաց և ավուրա շնորհիվ անվամ օր և որդվո և հոգվույն սրբո այժմ միշտ և ավիտյանց ավիտենից ամեն ալելույա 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 օրնեսի և նախախնամյալ պահեսի աչ թևս սուրբ նշանավ Սուրբ խաչիվս և սուրբ ավետարանաս և ավուրա շնորհիվ անվամ օր և որդվո և հոգվույն սրբո այժմ միշտ և ավիտյանց ավիտենից ամեն ալելույա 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 օրնեսի և նախախնամյալ պահեսի այակ թևս սուրբ նշանից սուրբ խաչիվս և սուրբ ավետարանաց և ավուրա շնորհիվ անվամ օր և որդվո և հոգվույն սրբո այժմ միշտ և ավիտյանց ավիտենից ամեն օրհնություն և փառք Հորը Որդուն և Սուրբ Հոգուն այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն Սիրելի ներկաներ մենք միասին աղոթքով կատարեցինք Սուրբ նշանի օրհնության կարգը Սուրբ խաչի որով օրհնեցինք այս խաչքարը որ դրվել է Արցախյան պատերազմում զոհված մեր բոլոր ազատամարտիկ նահատակ զինվորների հիշատակին եւ կխնդրեմ նրանք ովքեր որ առողջապես ի վիճակի են ոտքի կանգնեք հոգեհանգիստ անենք այս տղաների համար որից հետո նոր կսկսվի միջոցառման աշխարհիկ մասը խնդրեմ բոլորդ միանաք միասին Քրիստոս Աստված արահանգիստ եւ ողորմություն եւ մեզ մեղավորացը շնորհյալ թողություն անցանած մերոց եւ եւս խաղաղությանս Տեր աղաչեցուկ վասն հանգուցյալ հոգոստն աղաչեցուկ Սփրգիչն մեր Քրիստոս Իզնոս անդարտարսն դասեցը եւս մեզ կեցուց շնորհի ողորմության յուրո
ամենակալ Տեր Աստված մեր կեցո եւ ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա։ Քրիստոս որդի Աստծո, անօխակալ եւ բարեգութ, գթակ ու առաջական սիրովի հոգիս, նահատակ զավակած քոց, որ նահատակեցան ի Արցախ աշխարհիս պատերազմում, եւ մանավանդ նահատակ զավակած քո ի Մարտիրոս գյուղի, Հայկ Մկրտչյան, Արման Մարգարյան ծառայս քո, Հիշահավուր Մեծի Գալստյան արքայության քո, արարժանի ողորմության, քավության եւ թողության մեղած։ Դասավորյալ պատճառացող Սուրբ Սքաչակողմյան դասում, զիդու ես Տեր եւ արարիչ ամենեցուն, դատավոր կենթանյաց եւ մեռելոց, եւ քեզ վայել է, Հարկ իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա եւ օրհնյա Հայաստան եւ Արցախ հանրապետություն եւ ժողովուրդս հայոց եւ առաջիկացյալ զավակած քոց եւ հայաստանյա ծառայական սուրբ եկեղեցի եւ բանակն հայոց զորացուցես եւ պահպանես ցես ամենազոր աչոքով, իշինության, խաղաղության եւ անսասանության, հրկյա, ազատյա, երևելի եւ աներևույթ ճշտավոր, արժանավորյա գոհության փառավորել, ըսքես ընթոր եւ սրբոհոգույ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Աստված օրհնի ամեն ինչ կարող եք նստել։ Ես ներողություն եմ խնդրում ձեզ երկար պահելու համար արևի տակ։ Ուզեմ Տիրոջ խաչը եւ խաչալը լինի մեզ բոլորիս եւ ամենքիս պահապան։ Մնաք օրհնությամբ եւ Տեր Հիսուս Քրիստոս թող լինի ձեր, մեր եւ ամենքի։ Շնորհակալություն։ Այսօր հուշարձան խաչքարի բացմանը ներկա են Նայիրի Մելքոնյանի զավակները, Ազման Մելքոնյանը եւ Լաուրա Մազմանյանը։ Խոսքը տրամադրում ենք նրանց։ Բարև ձեզ։ Սիրելի համագյուղացիներ եւ ներկաններ, մեզ համար այսօր մեծ պատիվ է եւ մեծ պատասխանատվություն է մասնակից լինել Արցախյան պատերազմի նահատակված մեր հերոսների հիշատակին այս հուշարձանի բացմանը։ Նախ եւ առաջ մեկ անգամ եւս մենք ցավակցությունն ենք բերում զոհված զինվորների ծնողներին եւ հարազատներին։ Խոնարհվելով պատերազմում անմահացած հերոսների հիշատակի առջև մենք կրկին ընդգծում ենք նրանց անսահման հայրենասիրությունը ու ազգանվեր կերպարը, որը մեզ պարտավորեցնում է մեր ամենօրյա աշխատանքով արժանի մատուցել նրանց գործած սխրատներին։ Այս հուշակոթողն այլևս մեզ հիշեցնելու է, որ հերոսների շնորհիվ մենք ունենք հայրենիք եւ պետություն։ Նրանք զոհվեցին, որ կանգուն ու ամուր մնա մեր երկիրը, որ շարունակվի հայի խաղաղ ստեղծարար կյանքը հայրենիքում եւ Սփյուռքում։ Թող մեր հերոսների ծնողները միշտ բարձր պահեն իրենց գլուխները, որ այդպիսի հերինեստեր եւ քաջ զավակներ ընծնել ու դաստիարակել։ Ուզում եմ մեր ընտանիքի կողմից շնորհակալություն հայտնել նրանց, ովքեր կերտել են այս հուշարձանը, ովքեր մասնակցել են այս բարի նախաձեռնության մեր հետ միասին ու հավերժացրել նահատակների հիշատակը։ Փառք ու պատիվ հավերժ հիշատակ մեր հերոսներին, տոկունություն եւ ոգու ամրություն հերոսացին ծնողներին ու նրանց հարազատներին։ Շնորհակալություն։ Խոսքը տրվում է Վայոց Ձորի մարզպետ Արարատ Գրիգորյանին։ Շնորհակալություն, հարգելի վայոց-ձորցիներ, հարգելի ներկաներ, հյուրեր, Զալիթափի բնակիչներ։ Պատմական ասպարում խաչքարի բացման այսօրվա արարողությունը իր մեջ խոր իմաստ ունի։ Մենք մեր ամենօրյա աշխատանքով, մեր ամենօրյա աղոթներով, գործերով միշտ հիշում ենք մեր քաջարի զինվորներին, մեր զավակներին, մեր քաջերին։ Այսօրվա այս առիթով եւս մեկ անգամ մենք բարձրացեցինք եւ բարձրաձայնեցինք իրենց քաջագործությունները։ Քաջագործություններ, որոնք որ անմահ են, գործեր, որոնք որ անմահ են, մարդիկ, որոնք որ անմահ են։ Իմ խոնարհումը որդեքորուս մայրերին, ծնողներին,
ընտանիքի անդամներին բոլորին։ Ցավոք 44-օրյա պատերազմը մեզնից խլեց մեր քաջերին, մեր ազգի լավագույն մարդիկներին, բայց իրենց կյանքի շնորհիվ մեզ փոխանցվեց խաղաղություն, փոխանցվեց Հայաստանի Հանրապետություն։ Այսօր, որ ներկա ենք, որ կարողանում ենք աշխատել գործել մեր քաջերի, մեր զինվորների, մեր զավակների շնորհիվ է, փառք ու պատիվ իրենց։ Բայց մենք մեր ամենօրյա գործով, ինչպես այսօր, նաև ամեն րոպե, ամեն վայրկյան ընտրել ենք ուղի, որ մեզ փոխանցված խաղաղությունը պիտի դարձնենք տևական, Հայաստանի Հանրապետությունը դարձնենք հզոր երկիր եւ մեր երեխաներին փոխանցենք հզոր խաղաղ Հայաստանի Հանրապետություն։ Իմ շնորհակալությունն եմ հայտնում բարերարներին, ովքեր իրենց անձնական միջոցներով ձեռնամուխ եղան մեր քաջարի զավակների հիշատակին նվիրված այս խաչքարի բացմանը, աշխատանքների կազմակերպմանը։ Ես ասեմ, որ մի քանի անգամ առիթ եմ ունեցել հեռախոսով խոսել Նայիրիի հետ եւ հասկացել եմ, որ մեր փրկությունը իրոք եւս մեկ անգամ պիտի կրկնենք մեր միասնության մեջ է։ Հայ ազգի լավ զավակ, ով իր ամենօրյա աշխատանքով Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի կողքին է։ Իմ շնորհակալությունը նաև զավակներից, ով այստեղ ներկա են եւ իրենց բարեմաղթանքները հղեցին ինչպես Վայոց ձորի բնակիչներին, այնպես էլ ամբողջ հայ ժողովրդին։ Փառք ու պատիվ մեր հերոսներին, հազար փառք, խաղաղություն մեր երկրին եւ Աստված պահապան բոլորիս, որպեսզի միասին կերտենք հզոր Հայաստանի Հանրապետություն։ Շնորհակալ եմ։ Vantaz
Բազմաթիվ ախոյաններ, մշտապես ստիպված է եղել պայքարել, մարտնչել իր ապրելու իրավունքի համար, իր իսկ հողում, շնամի միշտ տարբեր է եղել, բայց նպատակը նույնը, բնաջնջել հային, տիրանալ նրա չքնաղ բնորանին, Արցախյան գոյամարտ, 20-ից 21-րդ դարերի հայի նոր պայքար։ 1988 թվականին ակտիվացավ հայ-ադրբեջանական հակամարտությունը, որի գագաթնակետը Արցախյան պատերազմն էր։ 1994 թվականին հակամարտող կողմերի միջև ստորագրված հրադադարից հետո տարբեր տարիներին տեղի են ունեցել տարբեր զինված ընդհարումներ։ Առանձնանում է հատկապես ապրիլյան քառօրյա պատերազմը, սակայն ամենաօրինալին Արցախյան երրորդ գոյամարտն էր։ Այն անասելի ցավոտ որոշմամբ դադարեց 2020 թվականի նոյեմբերի 9-ին, դաժան էր արդյունքները։ Այն է մոտ 3 տասնամյակ հայկական վերահսկողության տակ անցած 7 շրջաններ, պատմական Հադրութի և Շուշիի կորուստ, անորոշության մեջ գտնվող անհետ կորածներ, տեղահան եղած հազարավոր ընտանիքներ, և որ անդառնալի է հազարների հասնող զոհեր։ Հայկական Արցախը կորցրեց իր տարածքի շուրջ 70%-ը, հայ մարդուն տրվեց անասելի ցավ, վիշտ, անորոշություն, և այդ ամենը տեղի ունեցավ աշխարհի լուռ, բայց լայն բացված աչքի առաջ, աշխարհի հանցավոր աջակցությամբ։ Արթնացեք, մոլորակի մարդասերներ, այս պատերազմը աշխարհում միայն առաջինը քրիստոնեություն ընդունած, հնագույն մշակույթ ունեցած, աշխարհի Արարատի փեշին իր գողտրիկ բույնը հյուսած հայինը չէր։ Սա մարտահրավեր էր աշխարհի քաղաքակրթությանը։ Մի օր է թուրք յաթաղանի ձեռքը ձեզ կհասնի, անտարբեր աշխարհ։ 2020 թվականի Արցախյան պատերազմը հայ ժողովրդի երբևէ ունեցած հերոսական գոյամարտերից էր ու տեղի ունեցած պարտությունը որևէ կերպ չի կարող ստվերել այն սխրանքը, որը գործել են մեր քաջարի զինվորներն ու հրամանատարները, մեր կամավորականներն ու թիկունքայինները, նրանց գրած չարչարանքները սխրագործություններ են, հանուն Հայաստանի ապագայի կատարած զոհաբերության։ Սխրանքները չի պատմում, պահում է իր մեջ, դրիվները մղում նա, ոցեր ու մաշեջ, սխրանքները չի պատմում, պահում է իր մեջ, ունչունի դադար չունի, իրպեմ ոսող նանոր են, թե սարերում չլինի, գերի կարծում իրեն, նազենքի հետ լսակվելու է գնում, սիրահարված է կրվում, նազենքի հետ լսակվելու է գնում, սիրահարված է կրվում, չի երազում ոչ անուն, ոչ ոսկի, ոչ գանձ, հայրենիքն է իր հոգում, սրբազանած
աշխեջ Սխրանքները չի պատմում պահում է իր մեջ Կռիվներ է մղում նա ոցերում աշխեջ Սխրանքները չի պատմում պահում է իր մեջ Մեր պապերից հավանդված հայրենիքի համար մղվող արյունալի պատերազմում մասնակցեց ողջ հայությունը, մեր մարտունակ բանակը, կազմված ժամկետային և պայմանագրային զինծառայողներով։ Մեր առյուծասիրտ տղաները հայրենիքի համար պայքար տվեցին, մինչև իրենց արյան վերջին կաթիլը։ Այս անհավասար գոյամարտում իր մեծ մասնակցություն ունեցավ նաև մեր համայնքը։ Մարտիրոս գյուղից լայնածավալ պատերազմին մասնակցեցին 1 տասնյակից ավելի զինծառայողներ։ Ցավոք, նրանցից ոչ բոլորը վերադարձան։ Այսօր համակված խորը երախտագիտության և հպարտության անկեղծ զգացումով ուզում ենք խոնարհվել Մարտիրոս գյուղի անմահացած զոհերի առաջ։ Նրանք են Արման Միրաբի Մարգարյան, Հայկ Արամի Մկրտչյան։ Նրանց ևս վիճակված էր մասնակցել թուրքա-ադրբեջանական անմարդկային մսաղաց հիշեցնող պատերազմին։ Ընկան նրանք հերոսի մահով և բռնեցին հավերժի ճամփան։ Ձեր սխրանքն անմահ էր, անունները մեր սրտերում, հավերժ փառք ձեզ, մեր նահատակ եղբայրներ։ Քաջերի արարքներն ավելի խոսուն են, քան բազմաթիվ խոսքեր։ Քաջ, բարի, քչախոս, համեստ, գեր աշխատասեր, նպատակասլաց, ընտանիքին նվիրված որդի, հայր և ամուսին։ Այսպիսին էր Արման Մարգարյանը։ Մարգարյան Արման Միրաբի, ծնվել է 1983 թվականին Վայոց ձորի Մարտիրոս գյուղում, սովորել է տեղի միջնակարգ դպրոցում և ավարտել 1998 թվականին։ 2001-ից 2003 թվականին ազնվորեն և բարեխիղճ ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Հայրենասեր ու ազգանվեր Արմանը սկսած 2009 թվականից որպես պայմանագրային զինծառայող ծառայել է հայոց բանակում։ Ծառայության ընթացքում աչքի է ընկել իր ճշտապահությամբ, պարտաճանաչությամբ և իր գործին անսահման նվիրումով։ Մասնակցել է 2020 թվականի Արցախյան դժնի գոյամարտին և հայրենիքի անորոշ ապագայի ցավը սրտում զոհվել հոկտեմբերի 11-ին ջրականում անօդաչու սարքի հարվածից։ 2021 թվականի ապրիլի 2-ին հետմահու պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով, ամուսնացած է, ունի 2 երեխա։ Փառք քեզ, հայորդի Արման, փառապանց հայոց աշխարհի անձնուրաց զինվոր, սրբազան ուխտով դարձար նահատակ, թող արծիվ հոգիդ ճախրի դարերով։ Տեսար և դու էլ տառը օրեր, տառապանք ու զրկանք, սակայն եղար դու անձնուրաց ու լուռ խաչը քո տարար, հայրենիքն էր քո վտանգված, մարտի դաշտն էր քեզ սպասում, տվիր կռիվ դու անհավասար, հաղթանակ էիր երազում։ Որպես բուրավառ հայրենիքին դու զոհվեցիր քաջաբար, անմահների շարքերն անցար, հավերժներ կա իմ հոր եղբայր։ Դու գնացիք կռիվ և ասացիք կգանք, ուշանում եք տղերք, ուշանում եք։ Հայկ Արամի Մկրտչյան, ծնվել է 1996 թվականի Վայոց ձորի Մարտիրոս գյուղում։ Կենսախինդ, աշխույժ, խելամիտ, նպատակասլաց այս պատանին դպրոցն ավարտել է 2013 թվականին։ Վայելչակազմ, հաստ բազուկներով, սպորտային կազմվածքով Հայկը կրթությունը շարունակում է Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտի փրկարարություն բաժնում։ 2015-17 թվականին ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Պարտադիր զինվորական ծառայությունն ավարտելուց հետո հայրենասեր երիտասարդը ծառայությունը շարունակել է հայոց բանակում, որպես պայմանագրային զինծառայող։ Հերոսի մահով ընկել է հոկտեմբերի 11-ին անհավասար մարտում, հրազենային գնդակից, ջրականի պարվածար կոչվող հատվածում։ Հայկ Մկրտչյանը 2021 թվականի ապրիլի 2-ին հետմահու պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով։ Որքան երազանքներ մնացին անավարտ, որքան կիսատ գործեր, որքան… Հերոսները երկնքից չեն ընկնում, հերոսները ծնվում են ժողովրդից։ Հանուն հայրենիքի անմահացած մեր հերոս Հայկ,
Դու ապրում ու ապրեցնում ես մեզ, դու հավերժ ներկա ես, դու հավերժ զինվորն ես հայրենիքի։ Գնացիր եղբայր, կորուստը մեծ է, ցավերը շատ են, ապրելը դժվար է։ Գնացիր եղբայր, գալդ անդարձ է, ճամփից սպասող աչքերս թաց են։ Գնացիր եղբայր, քույրդ ինչպես ասի, հայը պատրաստ է, դու տուն արի։ Գնացիր եղբայր, սխրանքդ մեծ է, անունդ հերոս է, միշտ մնայուն է։ Կարճ էր նրանց երկրային կյանքը, սակայն երկնային ուղին պիտի հավերժի։ Նրանք նվիրաբերեցին հանուն հայրենիքի, նվիրաբերվեցին հայոց սրբազան հողին։ Մեր հերոսների կյանքը հայրենիքի զոհասեղանին դրած բոլոր նահատակների հերոսացումը շարունակում են թարմացնել մեր պատմության տխուր էջերը։ Նրանցից կյանքի սխրանքների օրինակը որպես դասագիրք հավերժ բաց է մնալու հաջորդ սերունդների համար։ Չկաք դուք տղերք ու չկա արև, մահը ձեզ տվեց շուտապույտ բարև, նմանվել ենք մենք թևաթափ ծառի ու չդիմակայեց քամին անմեհի, առանց ձեզ եղբայր ազգս որ փացավ, հայ մայրը ծնկեց ու կենթանացավ, էլ չկաք տղերք, էլ չկա արև, ավաղ ձեզ մահը շուտ տվեց բարև։ Կռիվներում ընկան նրանք, ամեն մեկը մի տան ճրակ, ամեն մեկը մի մոր որդի, ամեն մեկը մի աղջկա երազանք անապական, կնոջ սերը, հոր ապագան, ամեն մեկը անգիր մի վեպ, ամեն մեկը անգին մի կյանք։ Բայց զոհի պես չընկան նրանք, ընկան նրանք իբրև մարդիկ, ընկան նրանք իբրև մարդիկ, որ սովոր են մահը վանել, իրենց կյանքով հանուն կյանքի, որ սովոր են զրկանք տանել, ընդդեմ ցավի ու զրկանքի, որ պատրաստ են հանուն սիրո, սիրուց առնել ատելու թափ և անպարտ են ատելությամբ, որ հզոր են հենց այդ սիրով, զոհի նման չընկան նրանք, ընկան նրանք իբրև մարդիկ, որ փուլ չգա էլապարանք, խաղաղ մնա ամեն երթիկ, և ծխանի ծուխը բարակ, վեր բարձրանա, բրակ, քամուց թրթվի լուրջ երկնքում, որ էլ ոչ մի ընտանիքում անտերացված ոչ մի աթոռ չաղաղակվի դատարկությամբ, թեյի ժամին, ճաշի պահին, որ արկերի դղրդոցին ու հրդեհի ահեղ բոցին, փոխարինեն արծաթ պահի, զրնգոցը երկնքի տակ և կարոտի շշուկը տակ։ Նրանք ընկան կռիվներում, բայց ապրում է հոգին նրանց ապրողների հոգիներում, չի մեղմացել ցավը կրած, ատելությունը փրփրած և հաղթության տենչը խորին, ի գիտություն այն բոլորին, որ նայում է շիրմին նրանց միայն իբրև մի բլուրի, որ հարթվում է կամանց, անմիտի պես մոռանալով, որ եթե չարչնամու դեմ ապրողները իրենց ուժով ու զենքով են անպարտելի, ընկածները իրենց հուշով, վրեժով են սարսափելի։ Բայց մայրը մայթուն զգաց, նա քեզ էր անվեր
Մենք խաղաղեինք մեր լեռների պես, դուք հողմերի պես, խուժեցիք վայրակ, մենք ձեր դեմ ելանք մեր լեռների պես, դուք հողմերի պես, հոռացիք վայրակ, բայց մենք հավերժ ենք մեր լեռների պես, դուք հողմերի պես, կկորչիք վայրակ։ Քար կկտրեք, թե քարով տանք, իմ քարակուր Հայաստանին, խղճի տաճար խնկի խորան, մերոնի գուր Հայաստանին, չի կպչելու մի բից անգամ, թե սուտերի ուն ջումրից, ձեռքը ջարտար, քրտնիքն արդար, սիրտը մաքուր Հայաստանին։ Էլ ինչ մելիք կհանդգնի հրով, սրով, ծնկի բերել, իմ սասնատուն, իմ սասնասար, իմ սասնածուր Հայաստանին։ Շատ է տեսել այլուն ու ցավ, ինչ կլինի այսուհետև, բարի աչքով նայես ասված, իմ այս ուր Հայաստանին։ Վաղուց թեև իմ հայացքը անհատին է ու հեռվում, ու իմ սիրտը իմ մտքի հետ անհուններն է թափառում, բայց կարոտով ամեն անգամ երբ դառնում եմ դեպի քեզ, մղկտում է սիրտս անվերջ քո թառանչից աղեկես, ու գաղթական զավակներից, լուրջ շարքերից ուժասպառ, և գյուղերից, և շեներից տխուր դատարկ ու խավար, զարկված հայրենիք, զրկված հայրենիք, խառնվում են մտքիս հանդեպ բանակները անհամար, տրորում են քո երեսը, քո դաշտերը ծաղկավար, որ դարձրին քեզ սև ու սուքի մի հովիտ, լալկան խորին խորուրդներով, հայացքներով անժպիտ, ողբի հայրենիք, որփի հայրենիք, բայց հին ու նոր քո վերքերով կանգնած ես դու կենթանի, կանգնած խորին խորհրդավոր ճամփին նորի ու հնի, ու պիտի գա հավուր կյանքի արշալույսը վարհակած, հազար լուսապայծառ հոգիներով ճաղարկած, լույսի հայրենիք, հույսի հայրենիք, ու այսպիսով Արարատի լանջին կանգնած ենք մենք այս խորին խոսքով, պիտի շողա իր պատկերը առաջին, իմ նոր հայրենիք, հզոր հայրենիք, իմ սուրբ հայրենիք։ Մեզանից յուրաքանչյուրն այսօր պետք է ապրի ամենայն հայոց բանաստեղծի պատգամով։ Մենք պետք է կարողանանք անասի վշտի միջից առաջ նայել, դեռ պիտի գա Հայաստանը, պիտի գա հույսի ու լույսի հայրենիքը և իր մեծ խոսքն ասի աշխարհին։ Օր առաջ պիտի համախմբվեն հայրենիքի կենսունակ ուժերը, պետք է տոգորվել վերածնության ու հարատևության լավատեսական գաղափարներով, պետք է պայքարել, պետք է դառնալ բռունցք, պետք է լինել անպարտելի, քանզի դարերի խորքից մեզ ավանդած այս մի բուր հայրենիքը առավել քան երբևէ մեր կարիքն ունի։ Մենք պետք է կռվենք և ոչ լաց լինենք, ազգի կորուստը զենքով ետ բերենք, այսքան կռվեցինք, ով է մեզ լսողը, մեզին շահ բերեց արդյունքի ծովը։ Զգույշ խոսիր Հայաստանում, այստեղ ամեն գագաթ ու ձոր արձագանք է տալիս հզոր, և քո խոսքը հեռու տանում, թե բարի են խոսքերը քո հայոց լեռներն ակնածանքով կխոնարվեն քո դեմ լռին, բաշը քսած քո ձեռքերին, իսկ թե չար են լեռները մեր, հրաբխի բներն անմեր, որ լռել են, բայց չեն հանգել, քեզ լավայով կարձագանքեն, որ լեռները քշում տանում։ Զգույշ խոսիր Հայաստանում, զգույշ քայլիր Հայաստանում, նեղ են ճամփեքը լեռնական, երկու հոգու տեղ չեն անում, թե դեմ դիմաց ելնեն հանկարծ,
թե բարեկամ ես ու ընկեր, անց կկենաք իրար գրկած, թե դավով ես այստեղ ընկել, կգլորվեր ժայռերից ցած։ Ով եղավ քո գալու վկան, գնալը տով է իմանում, նեղ են ճամփեքը լեռնական, զգույշ քայլիր Հայաստանում, զգույշ գործիր Հայաստանում։ Մենք գահ ու թակ չենք ունեցել, եւ արքա է ամեն մի հայ, զորք ու բանակ չենք ունեցել, եւ սպա է ամեն մի հայ։ Ամեն մի հայ լեռան մի ծերբ, ամեն մի հայ ուրույն մի կերպ, ամեն մի հայ մի Հայաստան, բաժան, բաժան անմիաբան, զատված, հատված, եւ սակայն մի, երբ սպառնում է թշնամին, մեր դարավոր անմա երթին, եւ այն ժայռին թառած բերթին, որ հայրենիք ենք անվանում, զգույշ գործիր Հայաստանում։ Մենք ձեզ հող չենք տա, այստեղ կյանքեր կան, այստեղ մերոնք են հողին շաղաղվել, մեր զինվորների սրբազան այրամ հորիզոններ են կարմիրով վառվել։ Մենք ձեզ հող չենք տա, այստեղ վերքեր կան, այստեղ ոտքեր են ականով հատվել, այստեղ ոգեղ են մեր զավակների սուրբ հոգիներն են երկնքին փարվել։ Մենք ձեզ հող չենք տա, այստեղ երգեր կան, այստեղ սխրանքն է հույսեր հրկիզել, այստեղ շարքերում սերունդ է սերունդ նահատակներն են լեգենդներ դարձել։ Հայաստանը իմ անունն է, ազգանունն է, ինձ ուժ տվող զորությունն է, իմ հինը ու նորությունն է, իմ լեզուն է, այբուբենը, ուրիշ խոսքով այն ամենը, որ կոչվում է հայրենի տուն։ Եվ այն տունն է, որ շինել է պապիս պապը, անդուլ ջանքով ու տանջանքով, քար է դրել քարի վրա, դար է դրել դարի վրա, էլ ոչ մի հուր, էլ ոչ մի սուր, չի մտնելու իմ նոր տունը, չի ջնջելու իմ անունը, ազգանունը, եւ ես հիմա իմ տան պատին նոր քարեր պիտի դնեմ, նոր դարեր պիտի դնեմ, որ գնալով հզորանա, ծլարցակի ու զորանա, որ միշտ պահի իմ անունը, ազգանունը, իմ մայր լեզուն այբուբենը։ Ուրիշ խոսքով այն ամենը, ինչը կյանք ու խորուրդ է տան, եւ միասին կոչվում է հայ ու Հայաստան։ Հայը պիտի ապրի, հակառակ դահիճների եւ հակառակ իրարույթի աչքի տակ բուսած կորեկի։ Հայը պիտի ապրի ժողովուրդների սիրազոտ շղթայի մեկ ոսկի օղակը լինելու համար։ Հայը պիտի ապրի իշնորհիվ ձեզ, հայոց մայրեր։ Խոնարհումս հայ հերոսածին մայրեր, խոնարհվում եմ ձեր անասելի վշտի, անսփոփելի ցավի առաջ։ Ամենայն տեղ մահը մի է, մարդ մի անգամ պիտ մեռնի, բայց երանի, որ յուրազգի ազատության կզոհվի։ Դուք ծնեցիք, սնեցիք հայրենասեր անձնուրաց ու արժանապատիվ զավակներ։ Հանուն հայրենիքի անմահացան ձեր որդիները, նրանք ապրում ու ապրեցնում են մեզ, նրանց սրբազան անունը մշտապես ուղեկցելու է մեզ։ Կիսում ենք ձեր վիշտը, ով հայ մայր, մինչ անմահություն նրանք ձեր որդիներն էին, այսօր բոլորինս են, անխտիր բոլորինս։ Հայոց մայրեր, աչքերիս մեջ քարացել են, ձեր ցավերը բյուր դարերի, ով արևի լույսն եք վառած, արևածին հայոց մայրեր, ով հայոց մայրեր, ով հայոց մայրեր, հայոց աշխարհի սուրբ մայրեր, ով հայոց մայրեր,
Խոսքը տրվում է Մարտիրոսի միջնակարգ դպրոցի տնօրեն Մարտիրոսյան Երջանիկին։ Հարգելի հյուրեր, ներկաներ, մեր նահատակ հերոսների հարազատներ։ Ցավով նշում ենք, որ հայոց պատմության մեջ եւս մեկ էջ ներկվեցրևով։ Դժբախտաբար զոհերի հիշատակին կառուցված հուշարձանների թիվը կրկին ու կրկին ավելանում է։ Մեր տղաները զոհվեցին հանուն հայի նոր ապագայի, հանուն մեր ինքնության շարունակության։ Արգելի որդեկորույս ծնողներ, կիսում եմ ձեր վիշտը եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այդպիսի խիզախ, ազնազոհ ու հայրենանվեր որդիներ դաստիարակելու համար։ Խաչքարը խորհրդանշում է Արցախյան գոյամարտում ընկած բոլոր հերոսներին։ Հուշարձանը խորհրդանշում է մեր տղաների վերածնունդը հարազատ համայնքում։ Բոլորս մեծ պարկ եւ պատասխանատվություն ունենք Արմանի, Հայկի ու բոլոր հերոս տղաների առաջ։ Նրանց շնորհիվ ենք մենք այսօր ապրում, աշխատում ու արարում։ Փառք ձեզ մեր առուտասիրտ տղաներ։ Եվ ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել այս հուշակոթողի նախաձեռնող, կառուցող Նաիրի Մելքոնյանի ողջ ընտանիքին եւ բոլոր նրանց, ովքեր կյանքի կոչեցին այս ծրագիրը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ավարտվեց մեր միջոցը։ Ես իմ խորի շնորհակալություն եմ հայտնում այս հուշարձանի ձեռնարկողներին, անձինս Նաիրի Մելքոնյանին շնորհակալություն։ Ես չեմ ցանկանա ոչ մեկին նման բան, թող երեխեք ապրեն այս պայծառալի տակ, ինչ ասեմ, առողջ չնեն, երջանիկ են։ Շնորհակալություն նորից բոլորից հետ, ինչ ասեմ։ Միասին գնալու ենք կրվելու ամենաբարդ հատվածում ու մենք հաղթելու ենք, որտեղ իրականում ոչինչ չի պատահել, որոնց թշնամին նույն թշնամին է, որ ձեր առաջ փախչում էր եւ մենք էլ նույն մենք ենք։ Ես հիշում եմ, թե ինչպես էր հայրս, հայրենիքս պաշտպանում, թե ինչպես կռիվ գնաց եղբայրս, ես վաղուց էի հասկանում, որ իմ տունն ես, իմ անունն ես, ուրել որ լինեմ իմ հայրենիք, ու քանի ես կամ չի մոտենա էլ թշնամին քո սահմանին մոտիկ։ Իմ պապերի աղոթքի սամված, եղբայրների սարյունով գնված, իմ երկիր հայրենիք, քո մի բուր հողի համար, ես իմ կյանքը կտամ, որ ապրես խաղաղ, իմ երկիր հայրենիք, քո մի բուր հողի համար, ես իմ կյանքը կտամ, որ ապրես խաղաղ։ Իմ արյան մեջ այն հպարտությունն է, որ եկել է դարերից, չի տեսել ոչ ոք քո պարտությունը, իմ երկիր, իմ հայրենիք, հավատքով զինված ազգից ոչ ոք չի հաղթելու ոչ մի զենքով, ոչ մի հայ զինվոր մարտի դաշտում իր թշնամուն չի շարժվելու մեջքով։ Իմ պապերի աղոթքից ծնված, եղբայրների սարյունով գնված,
կտամ, որ ապրես խաղաղ, ես իմ կյանքը կտամ, որ ապրես խաղաղ
Լույս առավոտ էր ես կանգնած սահմանում Ինձ տվին մի նամակ շատ էր ուշանում Կարծեցի իմ սիրած աղջիկներ գրել Տեսա բարև պալես մորիցս տողեր Մի պարսունք լծվեց իմ աչքերի մեջ Գիտեմ որ նայում ես իմ ճամփին անվերջ Գիտեմ որ սպասում ես քո զինվոր տեղին Կարոտել էի քո ամեն մի տողին Ես լավ եմ ամջան չտխրես Գամ շուտով կգամ գրկեմ քեզ Երբ որ իմ պարտքը տամ քեզ մոթը պարտ կգամ ես Քաշ զինվորի պես Գնաս միտքս դեպի տունը մեր Տեսա մորս ուրախ բարի լուրուներ Տեսա որ քայլերս տուն էին տանում Մայրը սպասում էր իմ վերադառնալու Ես այստեղ կանգնած եմ, որ քեզ պաշտպանեմ Քեզ խաղաղոր մամջան քո կյանքին մեռնեմ Հետ չմտածես եղբայրներս են կողքիս Քո մի շպիտի համար կտամ հոգիս